Ամենեքյան,
հնարյալ անձնամ բեկյալ սրտի անցու և լացուկ առաջիկյալ առաջին մերով։ Ձյանցուսի մենք ստասում պատուասի անձանած մերոս բայրարության գիրով։ Ամենակալ դեր աստված մեր, կեցոյի օրմյան։ Ազատ ես ձեր ես ձեզ մարդասեր, աստված եք ձեզ Thank you.
Я сказал, на это я сосаю, а мы нас ведем.
Thank you.
Rap
Մեր Հայաստան աշխարհը մեր ամբողջ Հայաստանը տունախմբում է, տոնում է հայոց բանակին կազմավորմանը։ Եվ դրա համար պատահական չեն այսօր մեր կողքին հավաքված մեր զինվորական հայրերը։ Շնորհավորում եմ սիրելի Սամեկի Սվեր հայրենիքի հայոց բանակին կազմավորման տարեդարձանին։ Դեր ավանաբար կրծերը ես եմ, ես չեմ տեսել այդ օրերը, բայց գիտեմ, թե ինչպիսի մեծ սպասումով վաստաբարապես Հայաստանում այդ օրերին ապրող, թե ինչու ոչ այս գյուղում ապրող այդ մարդիկ, մեր հայրենիքները ինչ մեծ սպասումով էին լցրած հայոց անկախության և հայոց անկախության երաշխիք հայոց բանակի կազմավորման ակտիվ։ Մենք էլ եկել ենք մեր ավանդերով զորակից լինելու մեր հայրենիքին, մեր հայոց բանակին, քանի որ բանակն է մեր պահպանը և մեր երկրի անկախության երաշխիքը։ Այսօր ուզում եմ ընթերցել ձեզ համար ազգի սրահարան հայրապետ Վարինգին երկրորդ ամենայն հայոց կարգախոսի, հայրապետական օրենության գիրը, բանակի օրվա ակտիվ։ Բանակի նվիրական օրվա ակտիվ հայրապետական մեր օրենություն ենք բերում հայոց բանակի հրամանատարներին և զինվորներին և համայն մեր ժողովրդին։ Արցախյան շարժման օրերից կամավորական ժողովրդների և զինվորականների միավորումով կազմավորվեց հայոց կանոնավոր բանակը, որն ավելի քան 3 տասնամյակ արցախյան պատերազմների և Հայաստանի սահմաններին Ադրբեջանի սահմանազերծ սանձարձեց ռազմական գործողությունների ընթացքում մարտկեցին անօրինակ սխրանքներով։ Բազում հաջորդիներ անմահացան ընդունելով հանուն հայրենիքին անկախության սակը։ Սիրելիներ, մեր տարածաշրջանում տիրող բարդ իրադարձության մեջ առաջնային է հայոց բանակի համակարգող զորացումը։ Մեր պատած աղետալի մոտեկությունների Արցախի բռնազարդման հանդիպման բոլորիս ճանկերովս ամենայնի պիտի սատարեն մեր բանակին, քանզի հայոց բանակը երաշխավորն է մեր ժողովրդի խաղաղ և արժանապատի կյանքի, ապահով գալիքի և հայոց անկախ պետականության։ Գողության մենք հաստատում, որ մեր հոգևոր սպասավորները հովական խնամքի համար եղել են և լինելու են հայոց բանակի սպաների և զինվորների կողքին, որպեսզի զորացնեն հոգին մեր քաջերի մարդիկների և անուպահեն դրանց հավատքը և հույսը առաստված։ Այսօր մենք մտահոգ ենք աշխարհում առկա լարված և պատերազմական իրավիճակի, մասնավորապես մեր հայրենիքի շուրջ ծավալվող իրադարձությունների, մեր պետության նկատմամբ վրձնևված նվաճողական նկրտումների պատճառով։ Հավատք ունենք, որ Աստծո օգնությամբ ուժեղ բանակով և ամազգային միավորությամբ կարող կլինենք դիմակայել մարտահրավերներին, և հաստատել մեր պետության և աշխարհասփյուռ մեր ժողովրդի լուսավոր գալիքը։ Եռագլուխում հայրենիքի սրբազանողում ամփոփված են մեր նահատակների հաջարի սրտանքները և լույս հիշատակը։ Թող մեզ համար դրան դառնան սրբազան ավան, աննվազն այլու հայրենիքի սերը և նվիրումը, մեր ցավ ու վիշտը դարձնելու ուժ և ճրականություն, անում են հայրենաց շինացման և բարդավաճման։ Բանակի այս ուրիական օրը ավարտում ենք հանուն հայրենիքի զոհված հերոս հայրենիքների հանքոգիների հանգստության համար և այսում շուտապույտ վերադարձ գերյալ հայրենիքների և անհայտ կորածների։ Տողտերը խաղալ ու անվտանգ ծառայություն շնորհի զինվորականներին և սպասավորներին, իր խնամքի ներքո օրհնի և պահպանի հայրենի մեր երկիրը և աշխարհասփյուռ համայն մեր ժողովուրդը այսօր և մինչդեռ ամենի անհամեմատ ժամանակներից։
Thank you.
Ворцот, Анумор, Евокво, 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 Евокво,
Եվ դարձյալ համստեզի որպես ուպ եք երեցքով, զիրի զով ինչ որդից եք բարից, եվ ինչի ձեզի բարիվորդություն եվ հարասանդերցյալ գինացին։ Amen.
Ան
դա այն գյուղացին է, որ սահմանը դրա ավան շակում։ Բանակը դա ուսուցիչն է, որ հեռավոր գյուղում, որտեղ ընդհանուր երկու աշակերտ կա, ուսուցչություն է։ Բանակը դա տարբեր երկրներում հայոց պետականությունը և Հայաստանի իրավունքները պաշտպանող ուղղագիտությունն է։ Բանակը դա դուք եք, որ անկախ նրանից թե ինչ եք վաստակում այստեղ, բայց եթե հայերի վտանգիտակը ձեր ներդրումն ունենում եք բանակի և հայրենիքի պաշտպանության համար։ Այնպես որ շնորհավորում եմ բոլորիս բանակի օրակապակցությամբ և խնդրում եմ միջոցառումից հետո սեղանատուն մեկ բաժակով, մեկ բաժակինով շնորհավորենք բոլորիս։